Ազգային անվտանգության ծառայության ու ոստիկանության պետերի նշանակման կարգում փոփոխություն կատարելու վերաբերյալ Լուսավոր Հայաստանի նախագիծը երկրորդ ընթերցման ժամանակ արդեն իշխող խոխմբակցության աջակցությունը չստացավ։ Այժմ այն եզրակացությանն են եկել, որ եթե պետեր ու նրանց տեղակալներ նշանակվեն քաղաքացիական ու պատգամավորների չափանիշներին բավարարող անձինք, համակարգը կարող է խարխլվել։ Եթե ազատականացնում ենք տեղակալներին, ապա նրանք պետք է ունենան հավասար կարգավիճակ, նրանք չպետք է ունենան տարբեր կարգավիճակներ, որովհետև ըստ էության կամ նրանք պետք է լինեն ծառայությունից համապատասխան, կամ նրանք պետք է զբաղեցնեն վարչական պաշտոններ։ Այս փուլում սահմանադրական առկա կանոնակարգումները թույլ չեն տալիս մեզ ունենալ միաժամանակ և սահմանադրական լուծում, և լուծում, որը հնարավորություն է ընձեռում մեզ չխարխրել, չձևախեղել այն համակարգերը, որոնք ձևավորել են։ Անվտանգության սեկտորի այն հատվածը, որը սրբորեն պաշտպանվում և պահպանվում էր նախկին իշխանությունների կողմից, այդ հատվածը շարունակում է նաև պահպանվել և պաշտպանվել այսօրվա իշխանությունների կողմից։ Գալիս հիմնավորում եք, որ բանա, շատ կարևոր է, բան, դրսից մարդ բերել։ Հիմա էլ հակառակն եք ասում, ես ինչ պատահեց։ Պարոն Մարոյան, դուք եք շատ մի սերտնեղեկի, ոչ մի նախագիծ չի անցնում, ես մեկնել թող ձերը չանցնի էլի։ Լուսավոր Հայաստանը նաև առաջարկել էր, որ խմբակցություններին օրենսդրորեն իրավունք վերապահվի խորհրդարան հրավիրել վարչապետին, ենթակա մարմինների ղեկավարներին և վերջիների կողմից ներկայանալն արդեն օրենքի պահանջ դառնա։ Նման անհրաժեշտություն իշխող խմբակցությունը ևս չի տեսնում, ասում են վերջին մեկ տարում չի եղել մի դեպք, որ այս կամ այն պաշտոնյան խորհրդարան գալու հրավերնան արձագանք թողնի, ուստի ավելի լավ է սահմանադրական ավանդույթը զարգացնեն։ Խորհրդարանական վերահսկողություն նշանակում է, որ օրենսդիրը վերահսկում է գործադիրին, այլ չի միջամտում նրա գործառույթների մեջ։ Նույն տրամաբանությամբ գործադիրը կարող է նման լուծումներ առաջարկել, չակերտակոր լուծումներ առաջարկել և պարտավորեցնել ազգային ժողովի պատգամավորին, օրինակ, մասնակցել կառավարության կոմիտեի նիստերին։ Սահմանադրական իրավունք գիտության հիմնադիրները, ասենք, գերեզմաններում շուռ եկան, հիմա խառնվեցին իրար։ Ոնց կարելի է նման բան ասել։ Զարմալի ապշած է։ Հիմա հա, ասենք, խորհրդարանականները գալիս են խոսում են, ոնց կարելի է կառավարության առթեր մարմնի ղեկավարին կանչել այստեղ։ Բա ի՞նչ կարելի է անել։ Բա ի՞նչ եք ուզում անեք։ Դե դուք գնացեք, զեկուցեք իրանց։ Դուք գնացեք իրանց, զեկուցեք, ի՞նչ եք ուզում։ Էդա ձեր պատկերացած հակակշիռների մեխանիզմը։ Այդ ձեր պատկերացած խորհրդարանական երկիրը։ Գաղափարին կողմ են եղել, բայց խնդիր են դրել հնարավորինս ռիսկերից զուրկ նախագիծ ստանալ վերջնարդյունքում, բայց ցանկացած տարբերակ սահմանադրականության հետ խնդիրներ է ունեցել, եւս մեկ անգամ պարզաբանեց ազգային ժողովի նախագահը։ Դեռ ասում է, իրենց էր նախագիծը ձեռնտու ընդունվելու դեպքում տեսականորեն իրենց թիմակիցներին կկարողանային նշանակել։ Վերել եք մի գիտահետազոտական, միտահետազոտական եկան, թափանցիկ եւ վերահսկելի դարձնելու հետ որևէ խնդիր չունենք։ Բայց լուծումները չի լինում, չի կպնում, իրար չեն կպնում լուծումները, դառնում է մի հատ իրավական տեխնիկա և համակարգի բանի ամբողջականության տեսանկյունից կծկտուր թերի մի բան, դա այդպես դա լուծում չի, չի լինելու, եկեք ուրիշ բան մտածենք։ Այն ասում են կոռուպցիա կա, ասում են այո կոռուպցիա կա, այո խնդիրներ կան, մենք պայքարում ենք դրա դեմ։ Ձեզ ասում ենք ռեֆորմ արեք, ասում ենք այո ռեֆորմի արժություն կա, այո պիտի անել ռեֆորմ, բայց ռեֆորմը չկա, էսա իմ ասածը, թե չես ոչ եմ համեմատումը, դե արեք։ Արեք, պարոն Վարդանյան ջան, ռեֆորմ արեք, մենք ասինք չէ, բերել եք ասում եք 630 միլիոն դրամ տանք հրայրին գնատուն, էտա ձեր ասած ռեֆորմը։ Քաղավիացիայի կոմիտեն առաջարկում է, որ նորուղություններով թռիչների դեպքում ֆիզիկական անձանց համար վերացվի 10,000 դրամ արժողության բոթի տուրքը։ Նորուղություններով թռիչների արտոնությունը տնտեսվարող սուբյեկտներին կտրվի 36 ամիս ժամկետով, ամառային և ձմեռային սեզոններին 24 ամսով երկարաձգելու հնարավորությամբ։ Արտոնությունից կօգտվի ոչ միայն այն ավիաընկերությունը, որ նորինակ դեպի Ամստերդամ թռիչք իրականացնի, այլև այդ նույն ուղությամբ չվերթներ իրականացնող մնացած ընկերությունները։ Արդեն իսկ գործող ավիաընկերությունը ինքն էլ հնարություն ունի, եթե զարգացնի նորուղություն, այս արտոնությունից օգտվի։ Քաղավիացիայի կոմիտեի նախագահը վստահեցնում է, որ այս արտոնության շնորհիվ դեպի Հայաստան ուղևորահոսքի աճ կլինի համապատասխան ֆինանսական մուտքերի աճի տեսքով, համապատասխան ֆինանսական մուտքերի աճն էլ ներառյալ, որտեղից են այդ հաշվարկներն ու ինչի վրա են հիմնված, անհասկանալի էր իշխանական պատգամավորի համար։ Բացի այդ, մտավախություն ունեմ, որ շուկայում արդեն իսկ տարիներ գործող ավիաընկերությունների նկատմամբ հավասար մրցակցային պայմաններ կստեղծվեն։ Եթե ցանկանում ենք նոր ուղություն ավելացնելու, չենք ֆիքսում նոր ուղություն, նոր քաղաքական, ֆիքսում ենք նոր օդանավակայան, դա նշանակում է, որ ինչ որ մի բյուջետային ավիաընկերություն կարող է Փարիզի մեկ այլ օդանավակայանից Հայաստան թռիչք իրականացնել, օգտվել էս արտոնությունից, ինչի հետևանքով մենք Հայաստանում տարիներ շարունակ գործող լուրջ ընկերությանը մեղմ ասած կդնենք վատ վիճակի մեջ։ Շատ պարզ պատասխան ենք ստացել ավիաընկերությունների կողմից, որ իրենք չեն իրականացնի չվերթներ, նոր ուղություններ Հայաստան չեն զարգացնի։
որտեղ իրանք որ մտնում են մուտք են գործում շուկա, իրանք շուկա են մուտք գործում այն նպատակով, որ մենակ մի ուղություն չեն զարգացնելու, ապագայում կարող է 5, 10 ուղություններ զարգացնեն, եւ եթե հեռանկարը չկա, իրանց համար շուկան հետաքրքիր չի։ Կարոյան իստի օրակարգում են նաև 2020 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկման ու քվեարկության, ինչպես նաև սահմանադրական դատարանի դատավորների վաղ կենսաթոշակի ինստիտուտի ներդրման վերաբերյալ օրենսդրական նախագծերը։ Հայկ Սահակյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։